Պարոն քաղաքապետ, դեռևս 2025 թվականի դեկտեմբերին Վերակառուցման և զարգացման եվրոպական բանկի գործընկերների հետ համատեղ աշխատանքի արդյունքում երկու մրցույթ է հրապարակված եղել, հաշվի առնելով ծրագրի բնապահպանական բարձր ռիսկայնություն ունենալը, շրջակա միջավայրի և սոցիալական ազդեցության համապարփակ գնահատման խորհրդատվական ծառայությունների ներգրավման և ներդրումային ծրագրի և դրա շրջանակներում տենդերային փաթեթների նախապատրաստման խորհրդատվական ծառայությունները, երկուսն էլ միջազգային մրցույթներ են, երկու մրցույթներն էլ հաջողությամբ կայացել են, այս պահին ընթանում են ՎԶԵԲ-ում արդյունքների ամփոփման պայմանագրերի շնորհման աշխատանքներ, և մենք ակնկալում ենք, որ մինչև մայիսի 20-ը արդեն իսկ ծրագրի մեկնարկային հանդիպում կլինի հաղթող ընկերության հետ, որի մասին մենք ակնկալում ենք ՎԶԵԲ-ից ստանալ պաշտոնական տեղեկատվություն այս պահին։ Խորհրդատվության համար 22 շաբաթ է նախատեսված։ Աշխատանքները սահուն ընթանալու դեպքում և եթե կառավարության սահմանած կանոնակարգերի համաձայն մենք ներդրումային ծրագիրը կարողանանք համաձայնեցնել և հաստատում ունենալ, մենք գնահատում ենք, որ տարեվերջին արդեն միգուցե հնարավոր կլինի մրցութային գործընթացը մեկնարկել աղբավայրի արդեն բուն կառուցման և տեխնիկական հսկողության ծառայություններին։ Շնորհակալություն։ Աղբավայրի, ասացիք, տիկին Բաբա։ Աղբավայրերի փակման և նորի կառուցման։ Մեր այս ծրագիրը ՎԶԵԲ-ի հետ նոր աղբավայրի կառուցման մասին, հա։ Այո։ Ես շատ մեծ հավանականությամբ տեսնում եմ, որ որևէ տեղ չի հանգելու այս ծրագիրը, որովհետև մենք մեր նպատակը նոր աղբավայր կառուցելը չի, բացարձակապես։ Այսինքն մեր նպատակը այն էր, որ մենք պետք է ունենանք աղբի վերամշակման նոր գործարան, որը որ պետք է ամբողջապես կլանի այն աղբը, որը հավաքվում է Երևան քաղաքում և ոչ միայն Երևան քաղաքում, նաև մերձակա մարզերում։ Եվ եթե խնդիրը նոր աղբավայրի կառուցման մասին է, ես ձեզ վստահեցնում եմ, սա տենց կարագ էլ չշարունակեք, մեր գործընկերներին ասեք, որ եկեք այս կետում կանգնենք, շնորհակալություն, ավել բան պետք չի, որովհետև նոր աղբավայր ես երբևէ չեմ ասել, որ մենք նոր աղբավայր ենք կառուցելու։ Մեր խնդիրը նոր աղբի վերամշակման գործարան կառուցելն է։ Եվ եթե մենք այստեղ, եթե ես ինչ-որ մի բան սխալ եմ հասկացել, խնդրում եմ ինձ պարզաբանեք, որովհետև ես այս ձևակերպման հետ ունեմ անհամաձայնություն։ Մենք, հիշում եք, ունենք զուգահեռ պրոցես, որ կայացել է առաջին փուլը, երկփուլ մեր մրցույթի, որը որ աղբի վերամշակման գործարանի մասին է։ Եթե այս պրոցեսը որևէ կերպ չի աջակցում նրան, որ մենք կառուցենք վերջում աղբի վերամշակման գործարան, անիմաստ ռեսուրս չարժի ծախսել առհասարակ, տիկին Բաբայան։ Պարոն քաղաքապետ, երկու ծրագրերը ամբողջական լուծում են ենթադրում, և սա ոչ թե նոր աղբավայր իր նոր, այսպես ասած, գործող ծավալներով և այլ կառուցելու մասին է, այլ այնպիսի սանիտարական աղբավայր, դե այդ ուսումնասիրությունները մեզ կտան ինչ, ինչքան ծավալի և ինչպես, որը որ այն մինիմում անհրաժեշտությունն է, որ մասնագիտական շրջանակները և տեխնիկական, այսպես ասած, գիտելիքը մեզ հասած ասում է, որ նույնիսկ այն պարագայում, երբ որ վերամշակման գործարանը կառուցվում է, այնուամենայնիվ որոշակի ծավալով սանիտարական աղբավայրի անհրաժեշտություն կա, եթե այստեղ տեխնիկական և մասնագիտական ավելի բան հարցեր կան, ես միգուցե խնդրեմ տիկին Հայկազյանը միջամտի և այս մասով։ Ես այսպես ասեմ, եթե խնդիրը դրված է այնպես, որ մենք նոր աղբավայր ենք կառուցում, մենք նոր աղբավայր չենք կառուցում։ Մենք պետք է կոնսերվացնենք մեր եղած աղբավայրը և մենք պետք է ունենանք աղբի վերամշակման գործարան։ Եթե այս երկու պրոցեսները իրար փոխլրացնում են, խնդրեմ, ես առաջին օրվանից պարզ ոնց որ թե հենց հայերենով ասել են, որ ժողովուրդ ջան, մենք այս զուգահեռ պրոցեսները անում ենք, որպեսզի հասկանանք, որ պրոցեսով ենք ավելի արագ հասնում կետին։ Եթե ինչ որ մի կետում այս պրոցեսները իրար միավորել կարող ենք, ես միայն ուրախ եմ, բայց մենք նոր աղբավայր չենք կառուցում։ Մենք պետք է կառուցենք աղբի վերամշակման գործարան։ Սա է մեր առջև դրվելիք խնդիրը, այսինքն մենք որևէ այլ տենց կոմպրոմիսային եւս մի հատ պրոցես զուգահեռ, որ մենք կարող ենք հատ նոր աղբավայր ենք անում, չէ, նա եղած աղբավայրը ամենայն հարգանքով ինչ որ տենց կառավարելի տեսքի բերել ենք, հիմա մի քիչ ավելի առանց շատ խորքային պրոցեսների, այս եղած աղբավայրում էլի կարանք շարունակենք իրեն կառավարելի պահել եւ հələ ինչ որ բարելավումներ էլ անել։ Եթե անվանումը արդեն դուրս չի գալիս, նոր աղբավայր կառուցելու մասին պրոցես խնդրում եմ չքննարկել առհասարակ։ Խնդրեմ, տիկին Հայկազյան։ Պարոն քաղաքապետ, ուղղակի մի հատ հիշեցում, որ ձեր հանձնարարականով, այո, երկու զուգահեռ գործընթաց մեկնարկել էր նաև հասկանալու համար դրանցից որը ավելի արագ կիրականացվի, բայց սա ավելի շատ տիկին Բաբայանի ներկայացրած ավելի շատ ազգային ռազմավարությամբ իրականացվողն է, որի համաձայն Հայաստանում անհրաժեշտ է ունենալ 5 սանիտարական աղբավայր, որոնցից կենտրոնականի դիրքը միգուցե լինի Երևանում, բայց սա դեռ հստակ չէր, այսինքն այս ուսումնասիրությունները գալու էին որոշելու, թե դրա տեղադիրքը իրականում Երևանում է թե ոչ, բայց նաև մաս են կազմում եղած Նուբարաշենի աղբավայրի փակման և Աջափնյակի Ես ուզում եմ ֆիքսենք, որ մեր վերջնանպատակը միայն նոր աղբավայր կառուցելը չի։ Նոր աղբավայր, եթե կոչում ենք այն հատվածը, որտեղ նաև գտնվում է մեր աղբի վերամշակման գործարանը, խնդրեմ, այդտեղ խնդիր չունեմ, բայց այսինքն մեր հանկարծ չստացվի այնպես, որ մենք ինչ-որ մի հատ պրոցես ունենք, որ մի հատ նոր աղբավայր ենք կառուցում և այդտեղ պետք է կանգնենք։ Սա շատ հստակ ուզում եմ այս ձևակերպումը այսօր ֆիքսել, որ մենք ուղղակի նոր աղբավայր չենք կառուցում, որ այս եղած աղբավայրը կոնսերվացնենք և նորում սկսենք հավաքել աղբը։ Մեր վերջնանպատակը աղբի վերամշակման գործարանն է։ Եվ այդտեղ ուզում եմ ասել, այն մի հատ ուրեմն մի հատ խնդրում եմ իրար հետ քննարկեք, որովհետև եթե ինչ-որ մի կետում տենց կտրվում է այս կապը, այսինքն նոր աղբավայրով է ավարտվում, դա սխալ պրոցես է։ Մենք համատեղ սերտ աշխատում ենք, պարոն քաղաքապետ, ձեր հնչեցրած գերակայությունն ու առաջնահերթությունը հասկանալի է։ Իրականում ծրագրի մեխը ըստ էության գործող աղբավայրերի կոնսերվացումն էր առավելապես, մնացածը արդեն պետք է գար համալրելու ընդհանրական աղբի կառավարման բան էկոհամակարգի ընդհանուր տրամաբանության ներքո ձեր ասած սկզբունքների շրջանակներում կշարունակենք աշխատել։ Շնորհակալություն։ Հաջորդ։ Պարոն քաղաքապետ, նաև մրցույթի մասին, քանի աղբավայրից և աղբի վերամշակումից խոսքը գնաց, նախորդ տարվա դեկտեմբեր ամսվա վերջին հայտարարել էինք աղբի վերամշակման գործարանի ներդրողի բաց երկփուլ մրցույթը, որի ժամկետը մինչև այս ամսվա այս տարվա մարտի 27-ն էր, ստացել էինք 4 հայտ, նախորդ շաբաթ հանձնաժողովի նիստն էր, որը դուք նախագահում եք, և իրականացվել է 4 հայտերի բացումը։ Մենք առաջիկա մեկ ամսվա ընթացքում գնահատելու ենք դրանք և հաջորդ փուլ անցած ուրեմն մասնակիցներին հրավիրելու ենք ներկայացնել ֆինանսական և ժամկետային իրենց առաջարկները հաջորդ փուլում գնահատելու։ Շատ լավ։ Մեր մասնակիցներին ուզում եմ խորհուրդ տալ ներկայացնել այն, ինչ որ իրատեսորեն կարող է արվել, և իրականում մենք տենց մաքսիմալ ծրագրի իրականացման իրատեսականությունը ամենակարևոր գործոններից մեկն է։ Այնպիսի բաներ պետք չի, որ ներկայացնեն, որ ուղղակի տենց բարձր բալեր ստանան, որովհետև սա պայմանով մրցույթ է, այսինքն մենք ամենահիմնական պայմանն այն է, որ մենք հասկանանք, որ այն ինչ որ առաջարկվում է, իրատեսական է, իրականացումը դրա իրատեսական է և ըստ այդմ մեր գործընկերներին մենք մի ամիս ունենք, չէ, այդ գնահատումն իրականացնելու համար։ Շատ լավ, այդ գնահատումը անենք, ես էլ որպես տենց բաց մեսիջ բոլոր դիմող ընկերություններին։ Հաջորդը։